դուք հոկտեմբերի 27 եւ մեղրի գործ կապ տեսնում եք մեջ։ Ես ասել եմ եւ հիմա էլ եմ ասում, այո, մեղրի կապ տեսնում եմ եւ միայն մեղրի կապը չի։ Այստեղ եղել են նաեւ իշխանական հարցեր, իշխանություն պահելու, եղել է հարց ֆինանսական կորուստների եւ այդպես։ Այս երեք հանգամանքը իմ կարծիքով նաեւ բերել է 27-ին։ Նայիրի Հունանյանը վաղաժամ ազատ գրելու հետ կապված հատ, դուք ինչպես եք կարծում, ինչու հենց հիմա, երբ որ նայում ենք նրա վկայացուցմունքները, նաև հակասականություններ կան, ինչու որոշեց հենց հիմա դրա մասին խոսել։ Գիտեք ինչ, ուրեմն նա ինչի հիմա է խոսում, մի կողմից դա իրավական մի հատ իրավական նորմա, երբ որ 20 տարի հետո նա իրավունք ունի դիմելու, մեկ, երկրորդը նա տեսնում է քաղաքական իրավիճակի փոփոխություն։ Իսկ ինչ վերաբերում է ցուցմունքներին, ապա այստեղ պետք է ցուցմունքները բաժանել երկու փուլի։ Մինչև մայիսի 2-ը 1990 թվի և դրանից հետո։ Մինչև մայիսի 2-ը, երբ որ գործում էր կառավարությունը, որի անդամը նաև ես եմ եղել, Նարի Հունանյանը ցուցմունք է տալիս և այդտեղից պարզ էր դառնում, որ կան կազմակերպիչներ։ Մայիսի 2-ից ուղությունը ինքը փոխել է եւ վերցրել է ամբողջովին իրա վրա ու ասում է, որ կազմակերպիչը չի եղել։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ այսպեսի այդպեսի վճռագործություն կազմակերպել հնարավոր չի հին գործում, մանավանդ իմանալու ով են դրան։ Պան Հարությունյան, քիչ առաջ Սասուն Միքայելյանը ուշագրավ հայտարարություն արեց, դուք էլ լսեցիք, նա ասաց, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ հատկապես Գագիկ Ջահանգիրյանը պետք է խոսեն եւ բացահայտեն հոկտեմբերի 27-ը, ըստ ձեզ ինչ կարող է ասել Գագիկ Ջահանգիրյանը, որ այս թնջուկը 20 տամյա թնջուկը կհանգուցալուծվի։ Դե Գագիկ Ջահանգիրյանը եղել է ռազմական դատախազության ռազմական դատախազն եղել եւ այն ժամանակ, քանի որ չկար վստահություն ներքին գործերի նախարարության եւ այլ մարմիններին դատախազությանը, գործը քննում էր ռազմական դատախազությունը եւ վերահսկողությունը այդ վճռագործների, դա իմ հրամանով 27-ից հետո դուրս են բերել ազգային ժողովից ռազմական ոստիկանությունը եւ անվտանգությունը ապահովում է ռազմական ոստիկանությունը, որտեղ այն ժամանակ, եթե տեղի է ունեցել այդպիսի վճռագործություն պահպանվող օբյեկտում, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ այդ մարմինները ի վիճակի չեն եղել կանխել դա, ու դրա համար այդ ժամանակ ռազմական ոստիկանությունն էր իրականացնում։ Այնպես որ այստեղ, երբ որ մենք ասում են, թե Ջանգիրյանը այդ մասով ինքը տեղյակ է, գիտի այդ ցուցմունքների մասին, երբ որ ինքը խոսել է կազմակերպիչների մասին, այդ տեսանկյունից։ Ինչու՞ բա չի հայտարարել այս տարիների ընթացքում։ Չէ, Ջանգիրյանը խոսել է եթերով, ինքը դրա մասին ասել է, շատ բաներ բացել է, այնպես որ ես համոզված եմ, որ ինքը, եթե գործը վերաբացվի, ինքը դերակատարում ունենալու է։ Հարությունյան, դուք կարող ես ապրել բայց կլնի մեկ այսօր չխոսենք դրա մասին։ Ձեզ, հա, ես ձեզ պարզ ասեմ, որ գիտեք ինչ, ես կխոսեմ այն ժամանակ, երբ որ այդ հանձնաժողովը կավարտի իր աշխատանքները, ու բացատրեմ ինչի ես չեմ խոսում, որտեղ գիտեք ինչ, հիմա որ այն ինֆորմացիային, որ մենք տիրապիտում ենք, ուսումնասիրել ենք, չի կարելի եզրակացություն անել, որտեղ լինում են դեպքեր, երբ որ ասենք, թե մի օղակը գործել է ոչ ճիշտ կամ հակառակը, բայց վերևի օղակից է դա գալիս, մինչև մենք չասնենք ներքևից վերև, չի կարելի որը մի եզրակացություն անել։ Այո, այո, այնպես որ հենց որ մենք հասնենք այնպիսի փուլի, որ հնարավոր կլինի գալ եզրակացությունների, որ մեր հասարակությունը դրա մասին իմանա, ապա ես կխոսեմ։ Հարությունյան եւ Արամ Սարգսյանը քիչ առաջ հայտարարեց, որ նման դատաիրավական համակարգում հոկտեմբերի 27-ի վերաբացելը այդքան էլ ճիշտ չի լինի։ Դուք այս կարծիքի հետ հաշտեք։ Գիտեք ինչ, մի հատ լավ բան կա ասված, կա հիմա շուտը վաղը ուշը։ Ինչ է նշանակում համակարգը։ Համակարգը սրետ գործ չունի, պետք է լինեն մարդիկ օբյեկտիվ,
որոնք կարողանան դա իրականացնել, դա գործադիր իշխանության խնդիրն է, չէ՞։ Եվ ինչա մեր Հայաստանում չկան մարդիկ, որոնք շահգրգռված են դա բացահայտել նույն համակարգում։ Սա պետք է զբաղվի դատախազությունը կամ դա կորոշվի, ասենք, թե եթե վերաբացվի։ Ես համոզված եմ, հենց հիմա պետք է սկսել, վաղը ուշ կլինի։